16-ամյա իտալացի Դավիթն ասում է, որ հարազատներն այնքան էլ խորհուրդ չէին տալիս թողնել հայրենիքը և ընդունվել Դիլիջանի միջազգային դպրոց, սակայն Հայաստան ուսումնասիրելուց հետո որոշել է գալ և սովորել այստեղ։ Առաջին անգամ լսել եմ UWC դպրոցի մասին իմ ընկերոջ քույրիկից, ով նույնպես սովորել է այս դպրոցում, և դա ինձ ստիպել է, որ ուսումնասիրեմ այս դպրոցը և հասկացել եմ, որ սա միջազգային միջավայրում կրթություն ստանալու լավագույն տարբերակներից մեկն է։ Թեև ընդամենը 1 ամիս է Դավիթը Հայաստանում, բայց արդեն համոզվել է, հայերն ու իտալացիները նմանություններ ունեն։ Ես նմանությունների շարքում կնշեի, որ մարդիկ շփումներում ջերմ են։ Դա երևում է այն ժամանակ, երբ միմյանց տուն են հրավիրում։ Այստեղ ընդհանուր առմամբ երջանիկ են և ուզում են, որ իրենց շրջապատի մարդիկ նույնպես իրենց երջանիկ զգան։ Դիլիջանի միջազգային դպրոցը UWC գլոբալ կրթական շարժման 18 դպրոցներից մեկն է։ Այստեղ սովորում են 83 երկրներից ավելի քան 200 աշակերտներ, դասավանդում են ուսուցիչներ աշխարհի 50 երկրներից։ Աննան Երևանից է, ուրախ է, որ կարողացել է ընդունվել այս դպրոց։ Սա միայն լավ գիտելիք ստանալու հնարավորություն չէ։ Չնայած որ 1 ամիս եմ ստեղ, շատ ընկերներ եմ ձեռք բերել տարբեր երկրներից, ու այդ փորձառությունը աննկարագրելի է, երբ մի սեղանի շուրջ տարբեր մայրցամաքներից մարդիկ են նստած, ու բոլորս խոսում ենք մի լեզվով, ու իրար հետ կարողանում ենք խոսել, զիզաղել ու ընդհանրապես կիսվել փորձով, պատմություններով, ամենահետաքրքիր փորձերից մեկն է, որ այստեղ ձեռք եմ բերել։ Տարբեր են նաև դասավանդման մեթոդները։ Ուսուցիչների հետ հարաբերությունը ավելի անմիջական է, քան մեր դպրոցներում։ Անմիջական և իհարկե հարգալից, ինչը շատ է նպաստում, որ դու քեզ դասանում ավելի հարմար զգաս և զգաս, որ կարող ես ուսուցչին ցանկացած հարցով դիմես, և դա հրաշալի միջավայր է ստեղծում դասարանում, որտեղ բոլորը միմյանցից սովորում են և չեն վախենում սխալվելուց։ Մարիամն այստեղ է եկել Բաթումից, նրան ամեն ինչ դուր է գալիս, հատկապես արտադասարանական միջոցառումները։ Դպրոցում կարող ես տարբեր նախագծերի մասնակցել։ Ես կարանձնացնեի կանանց օրը, որի ընթացքում խոսում ենք կարծրատիպերի մասին։ Դպրոցի շրջանավարտներն ընդունվում են աշխարհի լավագույն համալսարանները։ Ծրագիրը համապատասխանում է միջազգային բոլոր չափանիշներին, կրթությունը վճարովի է, բայց կա կրթաթոշակի հնարավորություն։ Դպրոցը կարևորում է աշակերտների ներկայացվածությունը աշխարհի տարբեր երկրներից, և ֆինանսական խնդիր չի կարող լինել։ Դիմելով ազգային կոմիտեին նրանք հանձնում են քննություններ և լրացնում հարցաթերթիկ իրենց ֆինանսական հնարավորությունների մասին, ըստ որի ազգային կոմիտեն կարող է պարզել, թե ինչ ֆինանսական կարգավիճակ ունի աշակերտը։ Ըստ այդմ էլ ազգային կոմիտեն և դպրոցը կարողանում են տրամադրել ֆինանսական աջակցություն տվյալ աշակերտին։ Անի Գևորքյանը 5 տարի առաջ է ավարտել Դիլիջանի միջազգային դպրոցը։ Պատմում է, որ 5 տարի անցել կապի մեջ է իր դասընկերների հետ և պլանավորել են հաջորդ տարի հանդիպել Հայաստանում։ Դպրոցը տվեց ինձ միջազգային դիպլոմ, որը ինձ հնարավորություն տվեց ընդունվել այդ համալսարանը, հենց դպրոցի գնահատականներով, առանց որևէ հավելյալ քննությունների, և բացի դա ինձ դպրոցը հնարավորություն տվեց կրթաթոշակ ստանալու, որը որ և հնարավոր դարձեց իմ ուսումը Անգլիայում։ Մինչև նոյեմբերի 7-ը Հայաստանի և Արցախի 16-ից 18 տարեկան երեխաները կարող են դիմել դպրոց ընդունվելու համար։ Ցանկացողները պետք է դիմեն UWC Հայաստանի ազգային կոմիտե։